Մարգարայի կամուրջի հետ կապված շինաշխատանքներն ինչ փուլում են, եթե չեմ սխալվում, արդեն ամռան առաջին օրվանից պետք է երրորդ երկրների ա քաղաքացիների համար այդ սահմանը բաց լինել, ինչ փուլում է դա, դուք տեղեկություններ ունեք։ Բուն կամուրջի հետ կապված շինարական process չկա, կամուրջը նորմալ վիճակում է, կամուրջով կարող են երթևեկել ցանկացած տեսակի մեքենաներով, կամուրջի միակ խնդիրն այն է, որ կամուրջը նեղ է եւ միակ օմանը երթևեկության համար է։ Եթե կհասնենք նրան, որ սկսի աշխատել, այդտեղ ավելի շատ պետական եկամուտների կոմիտեի գործընկերները, որպես մաքսակետի կահավորման հետ կապված աշխատանքներ կունենան անելու, այսինքն բուն կամուրջը առանձնապես անելիք չկա։ Հանրապետության լեզեն մղավան հիմա այդտեղ եւս մեկ նոր հատված ենք ասֆալտապատում, բայց դա գոյություն ունեցող ճանապարհ էր, ավարտել ենք շամփ լծենը, գրեթե ավարտել ենք լծեն տաթևը, մոտ 300-400 մետրի մասին է, կամ մի քիչ նույնիսկ քիչ արդեն մոտ 300 մետրի մասն է խոսքը, եւ հիմա նորավանից դեպի շամբուղությամբ ենք այնտեղ գործող ասֆալտապատ հատվածը փոխարինում ենք նորով եւ որոշ հատվածներում լայնացման աշխատանքներ են։ Ամբողջ մասնային մենք դժվարանում ենք մտածել։ Այդտեղ մի քանի արդեն ճանապարհ են, 19-ից բացի կա նաև 6 կա այս մյուս կտորը, հիմա երթևեկել են այդ ճանապարհները։ Երբ Սանոսյանը Հյուսիս-հարավի ցունիկի հատվածը Քաջարան-Սիսյան հատվածը, ասանք խոսում են, որ պետք է աշխատանքները սկսվեն, երբ ինվերչը սկսվելու եւ ինչքան կտևի շինը աշխատանքը։ Ցունիկի հատվածը որպիսի իրար ճիշտ հասկանանք, 3 մասից է բաղկացած, մեկը Սիսյանից Քաջարան, դա մեծ 60 կիլոմետրանոց հատված է, մյուսը Քաջարանի թունել եւ 7 կիլոմետրանոց թունել եւ Քաջարանից դեպի Ագարակ 32 կիլոմետր։ Մենք թեև ավելի վաղ սկսեցինք Սիսյան-Քաջարան հատվածը, բայց մեր միջազգային դոնոր գործընկերների հետ որոշակի քննարկումներ եւ նաեւ որոշ հարցերով կարծես անհամաձայնություններ ունենք, որոնք վերջերս հերթով համաձայնեցնում ենք, բայց դա բերել է նրան, որ ավելի դանդաղ ենք շարժվում։ Մինչև այդ պրոցեսը կլիներ, մենք հասցրեցինք իրականացնել ավելի հարավ գտնվող Քաջարան-Ագարակ հատվածի մրցույթը եւ մոտ օրերս վերջնական տեսքի կբերենք եւ կունենանք հաղթող ընկերություն։ Այսինքն մրցույթը եւ պատրաստվում ենք հայտարարել Քաջարանի թունելի մրցույթը։ Պարոն Սանոսյան, անի կամուրջը վերանորոգելու մասին խոս գնաց, մի պահ դա դիտարկվեց որպես հայ-թուրքական համագործակցության այսպես ռեստարտի հիմա խորհրդանիշ, ինչ փուլում այդ ծրագիրը համատեղ վերանորոգման մասին խոսքը, հետո Թուրքիայից ազդակներ են գալիս, որ դադարեցնում են եւ այլն, այդ ծրագիրը իրականացնում են թե ոչ։ Ծրագիրը մեզ մոտով չի, մեր նախարարությունը չի զբաղվում, ինքը ավելի շատ պատմա ճարտարապետական որպես հուշարձան, երևի գործընկերներ են զբաղվում, ես մանրամասնով չգիտեմ։ Պարոն Սանոսյան, դե ամբողջովին իհարկե չի ցամաքի, որտեղ որոշակի կարգավորումներ կա, էկոլոգիական թող եւ այլ հասկացություններ կա, բայց եւ Արաքսում ջրի խնդիր կա, եւ Ախուրյանի ջրամբարում մեծ ծավալի ջուր է այս տարի պակաս կան նախորդ տարի, բայց ցավոք սրտի այդ նույն խնդիրը վերաբերում է գրեթե ամբողջ Հայաստանի տարածքին, մեր բոլոր ջրամբարներին ու բոլոր գետերին։ Մենք լուրջ խնդիր ունենք Սևանի իշխման ավազանում, լուրջ խնդիր ունենք Ապարանի ջրամբարից ծնվող հատվածում եւ իհարկե Ախուրյան-Արաքս հատվածում։ Հիմա փորձում ենք որոշակի ռոռոկման ծավալների փոփոխություններով կառավարել ստեղծված իրավիճակը, բայց ցավոք սրտի Սևանից ավելյալ ջուր վերցնելու խնդրի առաջ կանգնելու։ Իսկ Թուրքիայի հետ թողունակության հարցը քննարկման նշած որ ինչքան որ ակնկալվում այս տարի հնարավորություն։ Քննարկումներ ունենք, մենք գիտեք նաև կարգավորում ունենք Ախուրյանի ջրամբարի մասով, որ եղած ջրի պաշարները 50-50% հարաբերակցությամբ են օգտագործում, եւ մասնագիտական որոշակի քննարկումներ կան։